Սիլվա Հակոբյանի դուստրը բավական մեծ ճանաչում ունի ոչ միայն համացանցում, այլ նաև երգչուհու երկրպագուների շրջանում։ Դա սկսվել է նույնիսկ այն ժամանակ, երբ Միլան դեռ մի քանի ամսական էր, իսկ հիմա երգչուհին ուր էլ որ գնում է փոքրիկի հետ, Միլան ուշադրության կենտրոնում է։ Երեք Սիլվան նոր ինստագրամյան հրապարակում է արել, որտեղ Միլան երգում է Զարուհի Բաբայանի հետ։ Երբ հրավիրված ես ներկայացման ու Միլան որոշում է երգել քո փոխարեն հոլովակին կից, գրել է Սիլվան։ Առաջարկում ենք դիտել երգչուհու հրապարակումը և մի քանի այլ լուսանկար։